Olha isso. Lava morto o banchero. Ես քան հատա պոկ է։ Իրեք հատ։ Գնա։ Գնա։ Ձորի արա, ճարը մի քանի։ Սոպերը դարձ բերեք ձերի, ճարագացրեք, գինա 74 համար։ Բաց որի անդզեն։ Մա է։ Հա, լուրի դուսս կոլորի վեշանը գայտ։
Եսի քարշակը պետք է դնի ու քաշի։ Հա, տորքան գեղնը, սաբրես։ Հլը դեն աղպես։ Հպես չէ, աղպել ես նոմար։ Հաղպես, աղպել։ Բալիս, բալիս աղպել։ Բալիս աղպել։ Չէ, լավա։ Լավա, մե։
ես ինչ կան կոնֆետ են գերի։ Ես իրան ստայս բոթասը։ Գլոբուսը հանի, կելի։ Չէ։ Դու լավ ես։ Չէ։ Դես, հակա փողը բարի։